Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Մարդկանց Երկիրն է։ Այսօր զինվորական գործում պրոֆեսիոնալների պատրաստող Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի մասին ենք պատմելու։ Պատերազմից հետո ուսումնական ծրագրում վերանայումներ են եղել, որ կրթությունը ժամանակակից մարտահրավերներին համապատասխան կազմակերպվի։ Ամենակարևորը՝ ապագա սպաների ոգին՝ տղա թե աղջիկ, տեղն է։ Կան հատուկ տարածքներ, որտեղ աշխատումա ոչ թե արդյունքի հաղթահարման, այլ արագության զարգացման վրա։ Անհատական մեքենավարման դասն է։ ԽԿԻ-ն կրտսեր սերժանտ Մայիս Նազարյանը։ Ընթացքին հետևում է զրահատանկային և ավտոմոբիլային ամբիոնի պետ Գնդապետ Բաբաջանյանը։ Ստեղ հրամանատարի դիտարկման գոտինա, այսինքն հրամանատարը մեքենայի ինչ դիտարկումա, դիտարկում ենք նաև մենք։ Ստեղ նշանառու օպերատորի դիտարկման գոտինա, ինչ դիտարկումա, դիտարկում ենք նաև մենք, որի արդյունքով հնարավորություն ենք ունենում դուրս գրել թերությունները և շտկել թույլ տված սխալները։ Մայիս ինչ էիք դուք անում։ Հետևակի մարտական մեքենայով կատարում եմ վարում հաղթարելով արգելքները։ Ամեն ինչ ստեղծված է, որ դուք հենց այդ մեքենայի մեջ ձեզ պատկերացնեք, ամեն ինչ այնպես է, ինչպես իրականում։ Այո։ Աղմուկը նույնիսկ, հեշտ է վարելը, կառավարելը։ Ընթացքում եթե ես վարում ես անընդհատ, արդեն վարժվում ես ու քո համար հեշտ է դառնում։ Բայց իրականում հեշտ չի։ Իրականում ոչ։ Ինչ դժվարություններ կան։ Մեկ արգելքների հաղթարումը, ընթացքի արագությունը տիրապետելը։ Ինչ է կընտրեց զինվորական գործը։ Սիրում եմ։ Հայրենիքի պատասխանը։ Հայրենիքի պաշտպանի գործը սիրում եմ, ինձ այս գործի մեջ եմ տեսնում։ Համալսարանի 4-րդ կուրսի կուրսանտներն են։ Մի քանի ամսից սպաներ։ Աղջիկների կարգապահությունը այդ առումով մի փոքր բարձր է։ Մինչև ձեր ժամանելը դա ենք քննարկում։ Ինչու՞, իհարկե, մեր տղաները իրենց պատճառաբանություններն էլ ունեն, որովհետև ի տարբերություն աղջիկների իրանք վերակարգերում են ընդգրկվում, այլ ծառայություններում են ընդգրկվում, որոնց աղջիկները չեն մասնակցում, այսպես ասեմ։ Բարձրը կարծրատիպ է, որ աղջիկները այս համակարգի համար չեն կարող այստեղ լավ դրսևորվել։ Ես չեմ կարծում, որ արտասահմանյան բանակներում այդքան հիմար են, որ այնտեղ ընդգրկված են մեծ քանակի աղջիկներ ու նամանավանդ հայ աղջիկները պատմությունն էլ ա ցույց տվել, որ տղամարդկանց հետ կողքի մասնակցել են և ազատագրական պայքարներին, և Ղարաբաղյան, և 44-օրյա պատերազմներին։ Աղջիկների հետ դեռ կզրուցենք։ Կուրսանտ Պետրոսյան Արտակն է։ Ինչու եք ընտրել զինվորական գործը, ինչ եք ուզում պրոֆեսիոնալ զբաղվել զինվորական գործով։ Գիտեք, տեղով էլ մի, այսպես ասած, մի փոքր ազգ ենք մնացել։ Եվ մեզանից յուրաքանչյուրի սրբազան պարտքն է կատարելու իր հայրենիքի պաշտպանությունը, և ես էլ լինելով ժառանգ այս հողի, ցանկացա իմ ողջ կյանքը նվիրել հայրենիքի պաշտպանությանը։ Դուք զինվորականի պես եք խոսում արդեն։ Այո, երևի նրանից, որ չափած ձևված։ Երևի դա նրանից, որ իր հրամանատարությունը կարողացել է տալ այն գիտելիքները, որ անհրաժեշտ է հայսպային պահելու, պաշտպանելու իր հայրենիքը։ Լավ ես կրակել։ Ռազո ուղիր, դեմը տա, մի քիչ բարձր։ Սա տանկային վարժասարքն է, կատարվում է տանկից հրաձգության վարժությունը։ Աննան համալսարանի 4-րդ կուրսում է սովորում։ Աննա, ինչ աստիճանի եք դուք ձգտում զինվորական։ Ինչքան որ հնարավորություն կլինի առաջ գնալու, այսինքն հիմա մենք բոլորս մի նպատակի շուրջ ենք, որ պետք է մեր երկիրը ոտքի հանենք, ինչքան որ ժամանակը մեզ
առաջ կտանի, ինչքան հնարավորություն կունենանք, թե կոչումների, թե պաշտոնների առումով, բնականաբար միջև վերջ, ինչքան մեր հնարավորությունները ներումա, պետք է անպայման առաջ գնանք։ Թե ինչքան դուք ձեր ասեք, որ ձեզ պատկերացնում եք։ Դե բնականաբար գեներալի կոչումը ինձ թվում է դժվար։ Ուրեմն մենք ապագա գեներալի հետ ենք հիմա։ Այսինքն որ գեներալին եք, ձեզ ինչպես պիտի դիմել այդ ժամանակ։ Այդ ժամանակ տիկին կամ հարգելի գեներալ։ Լավ, նշանակ կոչումով։ Հարգելի ապագա գեներալ, ես գիտեմ, որ դուք տիրապետում եք կրակելու արվեստին եւ կողքից, երբ մենք հետեւում էինք, թե առաջին կուրսի սաները ինչպես են կրակում, դուք այսպես վարժ հայացքով ասացիք, որ 1000 անգամ արդեն կրակել եք։ Խնդրում ցույց տվեք, նախ սա քանի կիլոգրամ է։ AK-74-ը իր մարտավար տեխնիկական բնութագրերով ու քաշով բավականին ինքը շատ ծանր չի, այսինքն յուրաքանչյուրն էլ, յուրաքանչյուր կին թե տղամարդ կարող է վերցնել AK-74-ը, ինքը ընդհանրապես բարձ մեխանիզմ չէ։ Հա, իհարկե։ Վերցրեք։ Ոնց է պետք։ Եթե աջ կողմից եք գրակում, այս հատվածը պետք է անպայման այս մասի վրա հենել։ Այսպես։ Այսպես։ Հա։ Անպայման եկեք առաջ։ Այս բաց պիտի անցնել մի րոպե։ Պարտադի սենց զենքը բռնում եք այս մասից, այս մասից, այս մասից, այս նրա համար է նախատեսված, որ ձեռքերը այրումից պաշտպանի։ Պինդ հենում եք, որպեսզի հետ գալու ժամանակ ինքը ուսը չվնասի։ Անպայման այս թուշը հպվի սրան, որ կարանակ, այսպես, հա, նշանը բռնեք այս դեպի այս դիրքով, որտեղ նշանակետերը ցուցադրվելու են ձախ կողմից։ Պետք է արագ կրակ վարեք, որտեղ ինքը սահմանափակ ժամանակ ունի։ Հիմա արագ պետք է կրակեք։ Հա, կրակեք, բայց նշան բռնելով։ Իրա ծնկներին եք նշան բռնում, թիրախի։ Ահա։ Ու կրակում եք, պետք է։ Սխալ արեցի ամեն ինչ։ Չէ, հեսա մի վարկյան էլ դուրս գա։ Հիմա դու կարեք ճիշտը։ Սուսաննան երկրորդ կուրսում է սովորում։ Սուսաննա, ինչպես ընտրեցիք այս մասնագիտությունը եւ ձեր շրջապատը, ծնողները ինչպես ընդունեցին ձեր որոշումը։ Փոքրուց սերեմ ունեցել զինվորական մասնագիտության հանդեպ, ընտանիքումս ունեցել եմ զինվորական, տեսնելով իր ծառայությունը, ոգեշնչվելով փոքրուց ցանկացել եմ ընդունվել ռազմական համալսարան եւ այսօր տեսնում եք, որ ընդունվել եմ, սովորում եմ իմ նախընտրած մասնագիտության, հրետանավորի մասնագիտությունը։ Ծնողներս ճիշտ է սկզբում դեմ են, բայց հետո իրենք էլ համակերպեցին եւ այսօր ինձ սատարում են։ Ինձ ասացին, որ դուք լավագույնն եք, այսինքն շատ լավ եք անում արդեն ձեր գործը։ Ինչ հմտություններ ա պետք այս գործը լավ անելու համար։ Հրետանավորի գործը լավ կատարելու համար պետք է իմանանք լավ, կարողանանք անել լավ հաշվարկներ, իմանանք մաթեմատիկական պարզ բանաձևեր եւ կարողանանք լինել ճարպիկ, հմուտ, որպեսզի կարողանանք արագ հաշվարկները կատարենք եւ հրանոթի հաշվարկներին կողնորոշիչները կամ նշանաթվերը արագ տան։ Սուսան, ասում են, որ աղջիկները ավելի լավ են անում այդ գործը, այսինքն ձեռք ավելի քիչ է դողում, թե դա կապ չունի եւ դա կապ ունի, ճիշտ եք ասում, ըստ մեր ժողովրդի կանայք ավելի սառնասիրտ են, քան տղամարդիկ։ Իսկապես։ Ճիշտ այդպես։ Լավ։ Եվ կանայք ավելի լավ են կարող իրենց գործը կատարել, քան տղամարդիկ, քանի որ մենք փորձում ենք անընդհատ հավասարվել տղամարդկանց, մենք աշխատասեր ենք եւ մեր աշխատասիրությունը տանում է նրան, որ մենք կարողանում ենք մեր խնդիրը տղաներից լավ կատարել։ Հիմա տղաները կնեղանան, չէ՞, տղաներ, նեղացակ համաձայն եք։
Դե բայց դուք դա մի անգամից մի ասեք, որ դուք գերազանցում եք, եթե անգամ գերազանցում եք։ Բայց ինձ արդեն ասել են, որ դուք շատ լավ եք անում ձեր գործը։ Բրավո, եւ հարմար է այս հագուստով, այս ամեն ինչով, այս հագուստի կրումը, այս գործը չի ազդել ձեր անձնային հատկանիշների վրա։ Սկզբում շատ բարդ էր, համազգեստ հակնելուց շատ խնդիրներ են առաջ գալիս աղջիկների համար, սակայն հետագայում բոլորս էլ հարմարվում ենք եւ այս համազգեստը կրելը դառնում է մեր համար պատվաբեր։ Դուք գիտեք, որ ռիսկերի հետ է կապված ձեր աշխատանքը, անքը մտածել եք այդ մասին, թե դուք պատրաստ եք բոլոր տեսակի ռիսկերին։ Հայրենիքիս խաղաղության համար պատրաստ եմ գնալ բոլոր ռիսկերին, նույնիսկ կյանքս չխնայել հանուն հայրենիքիս։ Ձեր ծնողներն են ձեր մեջ դաստիարակել այդ ոգին, այդ մտածողությունը։ Ճիշտն ասած, ոչ մի կերպ։ Սկզբում նախքան գրիվը, 2020 թվական գրիվը, մտածում եմ, թե ինչի համար եմ եկել ստեղ, ինչին դրեցի այս մասնագիտության, սակայն գրիվը ապացուցեց, որ պետք է մինչև վերջ գնալ եւ պայքարել հանուն հայրենիքի ազատության։ Քանի որ այսինքն թվում էր, թե հակառակը պիտի լինի, գուցե գրվից հետո դուք մտածեիք, որ շատ իրական են ու մոտ են վտանգները, բայց դուք հակառակը փաստորեն։ Դե, քանի որ մեր տղաների կիսատ թողածը պետք է լինեն մարդիկ, ովքեր կշարունակեն։ Դուք պատրաստ եք։ Իսկ այդ գործը պետք է շարունակվի։ Դուք պատրաստ եք։ Միշտ պատրաստ։ Ձեր ապագա ամուսինը պիտի զինվորական լինի։ Այո։ Ինչու՞։ Քանի որ զինվորականի կողքին գտնվել է եւ նրա հետ քայլելը պատիվ է բերում։ Պատվաբեր գործ է։ Ձեզ հիացնում են զինվորական տղամարդիկ։ Ճիշտ այդպես։ Միայն։ Ճիշտ այդպես։ Վերջ, այնպես որ բոլոր մյուս ապագա փեսացուները կարող են արդեն զբաղվել այլ գործերով։ Դուք գիտեք, որ մենք պատերազմող երկիր ենք եւ պատերազմի վտանգ անընդհատ կա։ Վերջին պատերազմը ինչպես ազդեց ձեզ վրա։ Դուք գուցե մտածեցիք, որ լավ չի, որ զինվորական եք, անընդհատ ռիսկերի մեջ եք, թե հակառակը։ Ես կարող եմ պնդել հակառակը, որովհետև սպաների քանակը հիմա զինված ուժերում քիչ է։ Ու պետք է համալրվի այդ պաշտոնները, այդ կոչումները պետք է կրեն այն մարդիկ, որոնք համապատասխանում են սպային։ Ու դա հանրությունը շատ է։ Ճիշտ է, լիքը մարդիկ կարող են, որ հրաժարվեն այս գործից կամ ուսումը կիսա թողնեն, գնան զինված ուժերում ծառայեն որպես զինվոր, բայց ես իմ պահով ասեմ, որ պետք է շատ ապես զինվորական գործը։ Ու ես կյանքում այդ պատերազմից հետո էլ, 44-րդ պատերազմից հետո էլ չեմ վհատվել, որ այս գործը ընտրել եմ։ Միչև հիմա իմ ծնողները ի սկզբանե դեմ էին, ես 13 տարեկան տղա էի, որ ուզում էի դիմել, ես ի սկզբանե Վանաձորից եմ, ուզում էի գա Երևան սովորել, իմ ծնողները դեմ էին ու միչև հիմա։ Միչև հիմա չեն համակերպում այն մտքերը, որ ես ուզում եմ դառնալ սպա։ Դեմ եմ միչև հիմա։ Բայց դուք։ Բայց ես պնդում եմ իմը, որ պետք է դառնամ սպա, արժանի սպա։ Դուք մտածելով, մենք միշտ էլ պատերազմող երկիր ենք եղել, ի համար նույնիսկ չէր ես ամենից։ Ես մենակ մի բան կարող եմ ասել հետեւյալի մասին, որ ամեն ինչ արդյոք։ Դուք պատրաստ եք առաջիկա պատերազմին։ Իսկ թվում է յուրաքանչյուր հայ ծովածորվանից է պատրաստ պատերազմին։ Ձեր ճանասիրությունը ավելացել է հիմա, երբ դուք տեսաք, որ դա շատ իրական է եւ շատ մոտ։ Միանշանակ ես ամեն ինչ տեսնելուց հետո մենք ավելի շատ պետք է ուշ գտնենք մեր մեջ, որովհետեւ մենք շատ անելիքներ ունենք։ Այն ինչ այնն է, չի կարա թուրքը խլի մեզանից։ Մենք մերը հլու պետք է անենք, մենք պետք է հետ բերենք այն, ինչը մերն է, որովհետև այն հողի վրա, որ գրված է հայի արունը, անունը կներեք, չի կարա ուրիշ իրան այդ հողում իրան լավը զգա։ Դուք ինչպես եք տրամադրված, որ մենք պիտի վերադարձնենք, թե գոնե պահպանենք, ինչ մնացել է։ Պետք է վերադարձնենք, պարտավոր ենք վերադարձնենք։ Ինչ կոչումների եք ձգտում դուք։ Ես այսպիսի արտահայտություն կա, որ յուրաքանչյուր զինվոր պետք է ձգտի գեներալ։ Ես էլ ապագա գեներալ։
Դուք էլ եք ապակա գեներալ։ Ճիշտ է այդպես։ Ընկերուհիներին, որ ասում եք զինվորական եք, դա իրանց դուր է գալիս, թե մտավախություններ են առաջանում։ Արդեն հարմարվել են, էլի։ Օրինակ, իմ ընկերուհին արդեն հարմարվել է ու գիտի, որ որ ժամերի ես իրան կարամ զանգեմ, որ ժամերին ինքին պիտի զանգի, գիտի, որ այս ժամին ճաշարանում եմ, այս ժամին ստեմ, այս ժամին դեմ, արդեն սա համակերպել։ Այսինքն անձնական հարաբերություններն էլ են արդեն կանոնակարգված։ Այո, կանոնությամբ սահմանված։ Դուք չունեք դեռ ընկերուհի։ Ես չունեմ ընկերուհի ու իմ մտածելը կերպը հետևյալն է, եթե ես ունենամ էլ ընկերուհի, որ ինքը դեմ լինի իմ մասնագիտությանը, ինձ թվում է այնպես ընկերուհի հարկավոր չի։ Եթե նույնիսկ չգտնվի նենց մարդ, որ կյանքը պատրաստ է շարունակել զինվորականի հետ, ես պատրաստ եմ չամուսնանալ, որովհետև իմ համար իմ հայրենիքը ամեն ինչից վեր է, ամեն ինչից։ Ո՞վ է դաստիարակել ձեր մեջ այդ հայրենասիրությունը, տանը։ Հայրս Մոնթեի վարժարանը և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը։ Քանի երեխա եք ունենալու։ Ես 3 տղան եք աղջիկ։ Այդեն հստակ գիտեք։ Ես 2 աղջիկ, 2 տղա։ Ու շատ կուզեմ, որ 2-ը զույգ կլինեն։ Պատերազմից հետո մենք մեր ուսումնական համակարգում, մոտեցումներում փոփոխություններ արել ենք, ելնելով այն հետևությունները անելով եղածից։ Ես ես հասկացա, իհարկե կլինեն փոփոխություններ, մենք կուսումնասիրենք այն համալիրները, որոնք ի վիճակ են խոցելու հիմնականում անօթաչու թրջող սարքերը, որովհետև մենք տեսանք, որ պետք է շատ լավ աշխատենք անօթաչու թրջող սարքերի վրա, ոչ թե ինքնաթիռների ուղղաթիռների ուղղությամբ աշխատենք, այլ մեծ ուշադրություն դարձնենք անօթաչու թրջող սարքերին։ Դրա համար, օրինակ, իգլա համալիրները փոխարինում են նոր տեսակի համալիրներով, որոնք ի վիճակ են հայտնաբերելու անօթաչու թրջող սարքերին։ Իգլա այս համալիրը հայտնաբերում է վատ, իսկ նոր ստացողները, նրանք շատ ավելի լավ են հայտնաբերում ու ի վիճակ են խոսելու անթաչուկ թրջող սարքերը։ Հիմա արդեն փոփոխության ենթարկվել է ձեր մոտեցումները, թե պլանավորվում է։ Այո, ծրագրի մեջ փոփոխությունը կա, ենթարկվել է արդեն։ Մեկ երրորդ։ Ես գտա։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի պետ գնդապետ Խաչատուր Խաչատրյանն է։ Ժամը 2-ին ռազմական համալսարանում ճաշի ժամ է։ Մեր սպաները մի մեծ առավելություն են, եթե տանը կանայք հատ չեն տալիս, գալիս են ստացել։ Ու կատակ եմ անում։ Դե համեղ է ձեզ մոտ, իսկապես։ Պատերազմից հետո ուսումնական ծրագրում վերանայում շարունակ։ Միանշանակ։ Մենք ավելացնում ենք ծրագրեր, 5 ամսյա դասընթացներ ունենք սպայական։ Հոկտեմբերի 11-ից առաջի անգամ ռազմական համալսարան պատերազմի վերլուծությունը ելնելով արդյունքների վերլուծությունը։ Պատրաստելու ենք հետաքրքիր, պատրաստելու ենք ինժիներ ծրագրավորներ, 5 ամսյա ծրագրեր, ոչ թե 4-ամյա, որը որ բակալավր է, այլ այն պատերազմի մասնակցած լավագույն մեր զինծառայողներ, ովքեր որ ենթասպայի պայմանագրայինների հաստիկներին են և ունեն բակալավրի որակավորում, այսինքն քաղաքացիական բուհեր են ավարտել, մենք այս տարի առաջ անգամ 3 մասնագիտություններ ավելացել ենք՝ պետախույզ, ինժիներ և քիմիական ստորաբաժանումների, ՊԿԿՊ ծառայություն։ Մինչև այդ ունենք միայն տանկիստներ էինք պատրաստում, մոտորազիկներ և հրետանավորներ, բայց պատերազմից հետո արդեն ավելացրեցինք 3 ծրագրեր։ Հրամանատարը շտաբային ֆակուլտետի ծրագրերն ենք ավելացնել, տարին դարձրել ենք 2 տարի։ Եթե կարճ ձևակերպեք, ինչ խնդիր է լուծում համալսարանը։ Համալսարանը պատրաստում է մասնագետներ զինված ուժերի համար, սպաներ, արեստավար զինվորականներ։ Այսինքն ղեկավար։ Այո, այո, կառավարիչներ։ Ռազմական համալսարանը պատերազմի ժամանակ համալսարանի առջև դրած բոլոր խնդիրները կատարել է։ Ես դա վստահությամբ եմ ասում։ Այսինքն ինչ խնդիր եք դուք կատարել։ Ասեմ, հեսա ասեմ։ Ուրեմն նախ կազմավորվել է այստեղ գումարտակ, մոբ ռեսուրսի և մեր սպայական ենթասպական կազմի, անձնակազմով
ունեցել ենք գումարտակ, որը որ շուշիտակ մարտի է մտել եւ բավականին լավ մարտական զոհեր ունեցել եք։ Ունեցել ենք ընդամենը 1 զոհ մոբ ռեսուրսից։ Դա ինչու է պայ։ Ուրեմն այսինքն լավ պատրաստված են 12 օր իրենք պատրաստվել են։ Գնալուց առաջ 12 օր մեր հրանգիշներով ապահովումը եղել ամենաբարձր մակարդակի եւ բարերարների միջոցով իհարկե պաշտպանության նախարարության ուժերով բավականին մենք հագեցված ենք, ամեն ինչով հագեցված ենք եղել գումարտակի մոտորաձգային, ավելի ճիշտ հրաձգային գումարտակի համար մենք բավականին հագեցված ենք եղել։ Զինվորականներ ինչու են տարբերում։ Մենք զինվորական համազգեստ Նույն Հայաստանը իհարկե բնավորության գծերով կենսակերպով համակարգված։ Չէ, օրինակ ես որ Եվրոպայում եմ, ասում են նույն օկտոբերում են քաղաքացիների բոլոր այդ ոնց է կոչվում սոցիալական եւ այլն երաշխիքներից, ասում են, բայց ասում են տարբերությունը ո՞նա, տարբերությունը ո՞նա, նույն քաղաքացին է, նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, բայց կրում է զինվորական համազգեստ։ Այստեղ սովորում են, ես խնդրում եմ անպայման նշել։ Այստեղ սովորում են, այս համասարանում սովորում են հայ երիտասարդության սերուսքը։ Ես այնքան հայրենասիրություն եմ տեսնում իրանց մեջ։ Իրենք արդեն իսկ գալիս են պատրաստված, բայց մենք այստեղ 4 տարվա ընթացքում իրենց էլ ավելի հայրենասեր են դարձել։ Նոր է եկել գլխավոր շտաբի ակադեմիան, ավարտել է, նոր է եկել Ազարին է տվել, դասալսում է անցկացնում եւ հիմա խոսացի փշակավում է սերժանտ, կուրսանտը շարադրություններ գրել, եթե երաբլուրը խոսեր։ Ես այդքան ուզված չեմ եղել։ Լավեր գրել։ Հրաշք, եթե երաբլուրը խոսեր։ 2009 թվականի պատմությունը։ Այ հիմա խոսում են, չեմ կարող խոսամ, որտեվ մենք հրաշ սերունդ ունենք։ Պետք է այդ սերունդը ճիշտ կոորդինացնել, ճիշտ ուղղորդել։ Հավատացեք, հաղթանակ լինելու է ամենայն հակերպությունը։ Կինս էլ պաշտոնաթովանը, Թոշակյանցած կապիտան, այս պահին տղաս Մեհրաբում ասոց ծառայում, լեցենանտ, մեծ աղջիկս ավակ լեցենանտ։ Դուք եք ստիպել, որ ձեր երեխաներին։ Չէ, ստիպել, իմ հետ, իմ կողքին։ Ես եվ որ կուրսանտներին զրուց ենք անում, ասում եմ, պետք է ամուսնանաք, ընտրեք ձեզ ոչ թե կին, այլ մարտական ընկերուհի։ Հերինե ջան, մեզ պետք է հզոր բանակ, մեզ պետք է, որ մոբիլիզացվի ազգը։ Մեզ ոչ մեկ չի կարող օգնել բացի մեզանից։ Պես է գաղարդը։ Մենք երեք կաքախոս ունենք ռազմական համասարանը, հրաման տալու իրավունքը դեռևս չի նշանակում ենթականներին ղեկավարելու ունակություն, սա առաջի կարգախոսն է, հրաման տալու իրավունքը դեռևս չի նշանակում ենթականներին ղեկավարելու ունակություն, ասենք ես գնդապետ եմ, ռազմական համասարանի պետ, դա դեռ չի նշանակում, որ ես ունեմ ունակություն ղեկավարելու իմ ենթականներին, այսինքն դա պարտադրում է, որ ինքը սովորի, սովորի, որ ունակ լինի, գիտելիքները հետագայում օգտագործի։ Հզորացնելու մեր բանակը։ Երկրորդ կարգախոսը բավականին հետաքրքիր կարգախոս է։ Կարգապահություն այնքան ինչքան անհրաժեշտ է, ազատություն այնքան ինչքան հնարավոր է։ Այսինքն մենք չենք ստիպում կուրսանտին անել են ինչ որ անհրաժեշտ չի։ Կուրսանտը պետք է ազատ լինի։ Սանտը պետք է նպատակաուղված սովորի եւ իհարկե ամենակարևորը լինի կարգապա եւ սովորի այնպես, որ կարողնա սովորեցնել իր ենթականներին։ Եվ երրորդ կարգախոսը մի քիչ ավելի թեթև կարգախոս է՝ առողջ ապրելակերպ, խրախուսում են չծխողների։ Լավապար կա, որ դրան հասնելու համար բավական երկար ժամանակ է պետք։ Պետք է ամեն ցանենք, որ կուրսանտը ստեղ իրան
Այնպես զգա, որ չուզենա տուն գնալ, այսինքն սա է իր տունը։ Դե սիրած աղջիկ կարող է ունենալ։ Դե սիրած աղջկան էլ կարող է բերել այդտեղ, ի՞նչ կա, պուրակ ունեն, գեղեցիկ շրջեն։ Հայնասիրական երկեր պարեր սովորեցին, մեկ էս։ Մենք էս տարվանից ռազմապար ենք, ունենք ռազմապար արդեն, այո։ Իսկ երկեր։ Դե երկում են։ Այս թետրում գրվում են ճաշի վերաբերյալ առաջարկներն ու նկատառումները։ Կուրսանտների ոչ աղն է պակաս, ոչ մաղը, միայն շաքարը։ Շատ լավ է ամեն ինչ։ Շաքարավազի չափաբաժին ավելացրեք, Տիգրան։ Շնորհակալություն։ Խնդրում ենք փոխել երաժշտության ոճը, ցանկանում ենք հայաստան երգեր, այլ ոչ թե, բայց ինչ է դա։ Բայց լավ առաջարկեն անում։ Չէ, ուրիշ բան։ Հայաստանական երգ ճաշարանում չեն դնում։ Դնում են հանգիստ երաժշտություն, որպեսզի մարսողականության վրա չազդի։ Հայաստանական երգ անից որ պետք է ուղիղ դնենք գլխարկը, ձիգ կապենք մեր գոտին, պետք է մաքուր լինի մեր ճտկակոշիկները եւ վերջ։ Զինվորականները շատ ժամանակ չեն ծախսում հարդարվելու վրա։ Տանը, որ ես մասնագիտությունը ընտրում եք, չեն ասում, աղջկա գործ չի դա, մի աղջկական գործ ընտրեք։ Ամեն մասնագիտությունն էլ կա, չէ՞, յուրաքանչյուր տեղում եւ տղամարդ եւ կին։ Այս մասնագիտությունը շատ քիչ դեպքերում ավանդիպում արդեն աղջիկ, կին։ Մեր տանը ինձ ընդհակառակը խնախուսել են, ես Ամանամերձ գյուղից եմ ու փոքր ժամանակվանից էլ միակ մասնագիտությունը, որ ընտրել եմ, եղել է զինվորականի մասնագիտությունը, եկել եմ, հասել եմ ու շուտով արդեն կհամալրեմ սպայական ուսադիրներով մեր զորքերում արդեն որպես դասակիր ամատեր պաշտոն։ Երբ ես որոշում էի, որ պետք է ընդունվեմ այստեղ եւ զինվորական դառնամ, իմ ընտանիքը միայն ինձ խրախուսել է եւ մինչև վերջ էլ, մինչև հիմա էլ իմ կողքը կանգնածով խրախուսում է իմ ընտրությունը, որ ես զինվորական եմ ուզում։ Ձեր ծնողներ ինչ մասնագիտություն ունեն։ Հայրս զինվորական է, մայրս տնային տնտեսուհի։ Դե հասկանալի։ Ձեր ծնողները։ Իմ ծնողները հայրս է զինվորական եղել, մայրս էլ իմ բնակավարում աշխատել է, բայց ոչ երկար տարիներ։ Մայրս դեռ նա եղել, որ աղջիկ եմ ու կարամ ես դժվար ու բարդ մասնագիտություն ընտրեմ, իսկ հայրս միշտ կողմ է եղել ու հավարտացել է, որ ես մասնագիտություն եմ ընտրել, բայց մայրս արդեն համակերպել է, որ պետք է աղջիկը զինվորական լինի։ Երբեք շպարվում։ Եթենք սպառվում առավոտյան։ Բայց ասում են, այստեղ չի կարելի արդ։ Դե չի կարելի, շպարվել ասելով չենք հասկանում էլ, չգիտեմ։ Շատ աննշան, որ չի։ Շատ աննշան։ Բայց տոնորերին կարելի է։ Չէ, չի կարելի։ Չէ, դնում եք ռազմական համասանում, միանշանակ ոչ։ Տոնորերին էլ չի կարելի։ Եվ մի բան է, մեր համազգեստի հետ անկեղծ դա չի սազում։ Եղել է, որ շպարվեք, ոչ այլ ինչ, որ համազգեստի հետ ընդհանրապես չի խոսում, չի սազում։ Շպարվելուց երբեմն տղաներն են զարվալու ու ասում են՝ «Վայ, դուք կարող եք սկսեք»։ Այսինքն երբեմն խախտում եք, չէ՞, դրսում կամ պատահական որ հանդիպում են։ Դրսում ձեզ կներ կը հանդիպում են եւ չեն ճանաչում։ Այո, այո։ Համազգեստից դուրս։ Իսկապես։ Այո, այո։ Համազգեստից դուրս շատ դեպքերում չեն ճանաչել կուրսանտները։ Դուք դիտում էիք «Մարդկանց երկիրը» հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ կիրակի եւ շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։